Երկրի հարցն է եթերում։ Մենք այսօր հյուրընկալել ենք վիրուսաբան, կենսաբանական գիտությունների թեկնածու, Գիտությունների ազգային ակադեմիայի մոլեկուլային կենսաբանության ինստիտուտի ավագ գիտաշխատող Հովակիմ Զաքարյանին։ Շնորհակալ եմ, որ ընդունել եք մեր հրավերը։ Պարոն Զաքարյան, այս պայմաններում, երբ որ ամեն օր հազարից ավել կորոնավիրուսային վարակվածության դեպքերի մասին է հայտնի դառնում եւ նվազագույնը 20 մահերի մասին, ճիշտն ասած փոքրինչ արտառոց էր կարդալ, իհարկե դուք չեք դա ասել, բայց ձեր ինստիտուտի ներկայացուցիչներ եւ ես ուզում եի իմանալ, թե ինչի վրա է հիմնված այս պնդումը։ Մոլեկուլային կենսաբանության ինստիտուտի բջջային կենսաբանության եւ վիրուսաբանության լաբորատորիայի ղեկավար Զավեն Կարալյանը լրատվամիջոցներին տված հարցազրույցում ասել էր, որ այս ամիսներին ձեր ուսումնասիրությունները ցույց են տվել, որ նոր կորոնավիրուսը առանձնապես վտանգավոր վիրուս չէ։ Ասել էր պատկերացումները շատ ուռճացված են, դրա ախտածին ազդեցությունն ուռճացված է, էականորեն 5-10 անգամ դա փաստ է։ Հիմա ուզում եմ հասկանալ, թե ձեր ինստիտուտը ինչ այդպիսի ուսումնասիրություններ է արել, որ կարող էին տեղիք տալ նման պնդում անելու, որ մի քիչ տարբերվում է այն ամեն ինչ, ինչ մենք տեսնում ենք Հայաստանում եւ ողջ աշխարհում։ Գիտեք, ես անկեղծ ասած չգիտեմ կոնկրետ դոկտոր Կարալյանի պնդման հիմքում ինչն է եղել, որ այդպիսի պնդում է արել։ Ամեն դեպքում մենք տեսնում ենք, որ համավարակի տարածման հետ մեկտեղ վիճակագրությունը գլոբալ, ոչ միայն Հայաստանով, առանձնապես չի փոխվում, այսինքն մենք գործ ունենք գրեթե նույն մահացության տոկոսի հետ, ինչ ամենասկզբում էր, մենք ավելին հիմա գործ ունենք բազմաթիվ նոր ենթատեսակների հետ, որովհետև վիրուսը անընդհատ մուտացիաների մեջ է գտնվում եւ առաջանում են նոր ենթատեսակներ, օրինակ բրիտանական ենթատեսակը, հարավաֆրիկյան ենթատեսակը եւ այլն, եւ այդ նոր ենթատեսակները հատկապես տարբերվում են հներից նրանով, որ ել ավելի արագ են տարածվում, դա շատ կարեւոր է, առնվազն գոնե վիրուսի եւ մեզ համար, եւ հետեւաբար կարող է լինել այնպիսի իրավիճակ, որ ոչ միայն այնպիսի նոր ենթատեսակ առաջանա, որ ավելի արագ է տարածվում, որ օրինակ ավելի նաև մեծ մահացության աստիճան է ունենում։ Սա էլ չպետք է բացառել։ Իհարկե վտանգավոր է, որովհետև մենք առնվազն 1 տարի տեսնում ենք, թե այս վիրուսի պատճառով որքան մարդ է մահացել եւ ցավոք սրտի նաև որքան հազար մարդ է մահացել Հայաստանում։ Եվ քանի չկա որևէ կոնկրետ կիրառվող լայնածավալ պատվաստանյութ։ Հեռուստադիտողների համար հիշեցնեմ, որ այս պահին գրեթե նույնքան, ինչ արձանագրված թվերով Արցախյան պատերազմի հետևանքով 4000-ից ավելի։ Որովհետև պատերազմն է նաև համավարակը, արտակարգ իրավիճակ է նաև համավարակը, նաև մեզ համար ցավոք։ Եվ քանի պատվաստանյութը լայնածավալ կերպով չի օգտագործվում, մենք մնալու ենք այս վիճակում։ Խոսել օրինակի համար այն մասին, որ դե մեր բնակչության 80 կամ 90%-ը կվարակվի կլավանա։ Եկեք այդ մասին առանձին խոսել, բայց խոսենք, բրիտանական շտամը արդեն իսկ հաստատվեց, որ Հայաստանում, այսինքն կորոնավիրուսով վարակված վարակվածության դեպքերի բարձել էին, որ յուրաքանչյուր 5-րդը արդեն այս բրիտանական շտամով դեպքերն էր, որը բարձվել էր։ Չգիտեմ, առիթ եղել է ուսումնասիրելու էլի ձեր ինստիտուտի կողմից, ասացիք, որ վտանգավոր են իմաստով, որ ավելի արագ է տարածվում եւ վարակելիությունը ավելի բարձր է, հա։ Մեր ինստիտուտում, ոչ իմ լաբորատորիայում, բայց իմ գործընկերների կողմից սեկվենավորվել է կորոնավիրուսի մի քանի փորձանմուշ, որի մեջ արդեն կային նաև բրիտանական ենթատեսակը, եւ ես ենթադրում եմ, որ եթե իմ գործընկերները հնարավորություն ունենան վաղը սեկվենավորելու ոչ թե 10, այլ օրինակ 1000 փորձանմուշ, իրենք կտեսնեն, որ թվականակը գնալով էլ ավելի մեծանում է, որովհետեւ ինչպես ասացի, վիրուսը, որը այդ մուտացիան ունի, այսինքն բրիտանական տեսակը, ինքը էլ ավելի արագ է տարածվում։ Հետևաբար բնական է, որ որոշ ժամանակ հետո մեր պոպուլյացիայում ինքը ավելի կարող է դոմինանտ լինել, քան այն հին իր մայրական տեսակը։ Եվ իհարկե կարող է վաղնել մեկ այլ ենթատեսակի հայտ գալ, որը ոչ միայն արագ է տարածվում, ինչպես ասեցի, նաև մահաբերությունն է ավելի մեծ։ Կարող ենք արդեն խոսել, որ հետազոտված են այս մոդիֆիկացված, մուտացված շտամների ազդեցությունները մարդկանց իմունային համակարգերի վրա, որովհետև ուշադրություն դարձեցի վերջերս քննարկումներից մեկի ժամանակ Մոդեռնա պատվաստանյութի
ստեղծողներից մեր հայրենակից Նուվա Ռաֆեյանը նշեց, որ այս նոր շտամները ունենում են տարբեր ազդեցություն նրանց իմունային համակարգերի վրա, ովքեր արդեն վարակվել են եւ ովքեր արդեն պատվաստվել են։ Գիտեք ինչ, բոլոր եւ հին եւ նոր ենթատեսակների ամենագլխավոր հատկությունը, որը մենք գիտենք այս 1 տարվա ընթացքում, այն է, որ բոլոր բարդացված դեպքերում կամ այն դեպքերում, որոնք ցավոք նաև մահվան են հանգեցնում, մենք գործ ունենք իմունային համակարգի գերակտիվ եւ գերսխալ պատասխանի հետ։ Այսինքն իմունային համակարգը, որը ըստ էության էվոլյուցիայի կողմից ստեղծվել է, որպեսզի պաշտպանի մեզ, որոշ դեպքերում կարող է սխալ աշխատել եւ այսպես գերազանցիկ աշակերտի նման փորձի ավելի լավ աշխատի, ավելի լավ արդյունք դրսևորի, բայց այդ ավելի լավ աշխատանքը բերում է նրան, որ ախտաբանական լուրջ խնդիրներ են առաջանում, հատկապես թոքերում։ Եվ մենք տեսնում ենք, որ հենց իմունային համակարգի հետ խնդիր ունեցող մարդկանց մոտ է զգալի բարդացումներ նկատվում կորոնավիրուսով վարակի ժամանակ։ Նաև դա է պատճառներից մեկը, որ մեծահասակների մոտ, որոնք տարիքի պատճառով խնդիր ունեն իմունային համակարգի հետ, իսկ իմունային համակարգը դա օրգան համակարգ է, այսինքն տարիքի հետ, եթե կոպիտ չնչի, բայց մաշվում է։ Որքան մաշվում է, այդքան նաև սխալվելու հավանականությունն է մեծանում։ Դա է պատճառներից մեկը, որ տարիքավոր մարդկանց մոտ ավելի լուրջ խնդիրներով է ընթանում վարակը, քան օրինակի համար իմ նման երիտասարդի մոտ։ Պարոն մեկ այլ հետազոտություն եմ ուզում կոչել, որը անցկացրել են արդեն Երևանի պետական բժշկական համալսարանի մասնագետները, նրանք շուրջ 1 տարի COVID-ով վարակված եւ առողջացած 900-ի չափ կամավորականների շրջանում ուսումնասիրություն են արել, արյան անալիզ են նրանք հանձնել 6 ամսվա կտրվածքով եւ բարձել են, որ այն դեպքում, որ ավելի թեթև են տանում, ավելի քիչ հակամարմին է ձևավորում, բայց իմունիտետը չի կայանում միայն հակամարմիններից, նաև բջջային մակարդակով կա։ Չգիտեմ, ինչ են ցույց տալիս այս կապակցությամբ ձեր ուսումնասիրությունները, եթե դրանք դա որևէ նորություն չի այն առումով, որ իմունիտետը բաղկացած է 2 կոմպոնենտից, եւ հակամարմիններից եւ բջջային կոմպոնենտը կա, որտեղ մեր իմունային համակարգում կան հատուկ բջիջներ, կոչվում են այսպես T լիմֆոցիտներ, որոնք նույնպես պատասխանատու են իմունային հիշողության առաջացման համար։ Եվ բնական է, դեռևս կես տարի, նույնիսկ 1 տարի առաջ ամենասկզբում, երբ որ առաջին հետազոտությունները սկսեցին արվել իմունային պատասխանի հետ կապված կորոնավիրուսի դեմ, արդեն հստակ ցույց էր տրվել, թե որքան կարևոր են նաև այդ իմ ասած T լիմֆոցիտները իմունային ճիշտ պատասխանի թե ձևավորման, թե իմունային հիշողության պահպանման տեսակետից։ Հետևաբար, այո, հակամարմինները շատ կարևոր կոմպոնենտ են, բայց կա երկրորդ խաղացողն էլ T լիմֆոցիտները, եւ երկուսի համադրման միջոցով է, որ իմունային հիշողությունը նորմալ եւ երկար է տևում։ Հետևաբար կարող են լինել իրավիճակներ, երբ որ օրինակ վարակված եւ լավացած մարդու մոտ որոշ ժամանակ հետո ինքը հակամարմինների թեստ է հանձնում եւ տեսնում է, որ հակամարմինները կամ շատ ցածր են կամ ընդհանրապես չկան։ Դա դեռևս չի նշանակում, որ մենք կարող ենք հաստատ պնդում անել, որ ինքը չունի իմունիտետ, որովհետեւ կա նաեւ բջջային կոմպոնենտը, որ ուսումնասիրելը թեստային պայմաններով շատ ավելի դժվար եւ ավելի թանկ է եւ ոչ մեկ գրեթե չի անում այստեղ։ Հետևաբար մի քիչ այս этаպում դժվար է խոսել այն մասին, թե բնական եղանակով վարակված եւ լավացած մարդկանց մոտ իմունային հիշողությունը որքան երկար է տևում։ Մենք ընդամենը 1 տարի է որ գիտենք այս վիրուսի մասին եւ լավագույն դեպքում, եթե այսպես ռետրոսպեկտիվ նայենք անցյալին, կարող ենք ասել արդյոք վարակված մարդկանց մոտ 1 տարի հիշողությունը կա թե ոչ։ Առավելագույն այդ 1 տարվա վազքն է, որ մենք ունենք ընդամենը բնական եղանակով վարակված եւ այսպես իմունային պատնեշի մասին շատ էին խոսում կոլեկտիվ իմունիտետի ձևավորման անհրաժեշտության մասին, իրենք համաճարակաբանները, որքանով է այնուամենայնիվ դա ռեալ համարում, հաշվի առնելով, որ ըստ թեկուզ այն պայմաններում, երբ որ հիմա օրական ասեցի 1000, իսկ օրինակ Արցախյան պատերազմի ընթացքում վերջին նույնիսկ 2000-ից ավել մարդ էին, ելի միևնույն է բնակչության 10%-ն էլ դեռ չի վարակվել, իսկ դրա համար անհրաժեշտ է որքան 70%-ը որ վարակվել։ Ավելի բարձր, նույնիսկ 80%-ից ավելի բարձր, որքան բարձր, այդքան ավելի լավ։ Բայց տեսեք, մահերը կլինեն ինչքան հազարավորներ, այսինքն շատ անգամներ ավել, քան հիմա մենք ունենք։ Նվազագույնը 40,000 թիվն եմ լսել։ Չեմ կարող ասել որքանով հավաստի այդ պնդում, բայց հաստատ շատ ավելի, քան հիմա, բայց տեսեք, մենք գիտենք, որ եթե չեմ սխալվում, պաշտոնական թվերով մոտ 200,000 դրական դեպք ունեցել ենք այս 1 տարվա ընթացքում։
Սրանք են դեպքերն են, որոնք թեստերի միջոցով ախտորոշվել իհայտ են եկել։ Ենթադրենք, որ չթեստավորվածները դրանից 2 կամ 3 կամ նույնիսկ 4 անգամ ավել է եւ իրականում Հայաստանում, չգիտեմ, 600,000 կամ 700,000 մարդ է, որ կորոնավիրուսով վարակվել է։ Նույնիսկ այս պարագայում, եթե նույնիսկ 1 միլիոն է, այդ թիվը բնակչության կեսից էլ ցածր է։ Այսինքն, որպեսզի մենք հասնենք իմ ասած այդ 80-90%-ին, մենք եւս պետք է 1 տարի կամ 2 տարի սպասենք, հա, դա նշանակում է եւս հազարավոր մարդիկ կմահանան, իսկ բացի դրանից մենք տեսեք անդադ խոսում ենք հազարավոր մարդկանց մահերի մասին, իսկ որևէ մեկը չի խոսում այն մարդկանց մասին, որոնք բուժվել են ծանր հիվանդությունից հետո, բայց իրենք առողջական խնդիրներ միջև հիմա ունեն, որովհետև կորոնավիրուսը, երբ որ հատկապես թոքերն են ախտահարվում լուրջ կերպով եւ թոքաբոր բերում են նրան, որ թոքերի հյուսվածքներն են վնասվում, դա այնպես չի, որ հիվանդանոցից դուրս եկար եւ դու այլևս առողջ ես։ Դա տարիներ շարունակ կարող է իր հետևանքները ցույց տալ։ Եվ հետևաբար մենք նաեւ կարող ենք ունենալ հազարավոր մարդիկ, որոնք առողջական լուրջ խնդիր կունենան նաեւ ապագայում։ Լավ, ուրեմն քանի որ բնական իմունիտետի մասին, հա, այսինքն կոլեկտիվ իմունիտետի մասին խոսելը անիմաստ է սպարագայում, մնում է մյուս ճանապարհը պատվաստումը, որի մասին էլ հիմա առաջարկում եմ խոսել։ Գիտեք, պատվաստումների հակառակորդները ասում են, որ իրականում ոչ մի հարց չեն լուծի, որովհետև վիրուսը շատ արագ փոխվում է, կտա նոր տարբերակներ, որոնք չի կարողանա կանգնեցնել պատվաստանյութը եւ ստիպված կլինեն նոր պատվաստանյութ ստեղծել եւ դա անդադար process-ը, որը իմաստ չունի։ Այդպես է իրոք։ Եվ այո, եւ ոչ։ Տեսեք, այո, որովհետեւ եթե պատվաստման process-ը գնալով ավելի ցկցկվի, ավելի երկար եւ վիրուսը ել ավելի շատ շրջանառվի մարդկանց մեջ, շատ հավանական է իհայտ կան նոր ենթատեսակներ, որոնց համար գոյություն ունեցող պատվաստանյութերը այլևս արդյունավետ չեն լինի։ Բայց եթե հնարավոր լինի գլոբալ պատվաստման process-ը անել շատ արագ, մի քանի ամսվա ընթացքում, այլևս վիրուսը արագ տարածվելու ունակություն չի ունենալու եւ աստիճանաբար վերանալու է։ Մարդկությունը իր պատմության ընթացքում այդպիսի բազմաթիվ դեպքեր է ունեցել։ Ձեր սերունդը միգուցե հիշի, օրինակի համար 80-70-ական թվականներին դեռևս կար այդպիսի մի վիրուսային հիվանդություն բնական ծաղիկը։ Ամեն տարի միլիոնավոր մարդիկ էին մահանում բնական ծաղիկից, մինչև որ այդ ժամանակվա երկու խոշոր գերտերությունները, Խորհրդային Միությունը եւ ԱՄՆ-ն միավորվեցին, չնայած հակադիր բևեռներում էին գտնվում, եւ ամբողջ երկրագնդի բնակչությանը պատվաստեցին ընդամենը 1-2 տարվա ընթացքում։ Եվ այսօր բնական ծաղիկը ընդամենը 2 լաբորատորիայում կա, պահվում է որպես շտամ։ Հա, չկա այլևս բնական ծաղիկ, նույնիսկ իմ սերունդը այլևս պատվաստված չի, որովհետեւ վերացել է։ Հիմա եթե ձգձգվի պատվաստման process-ը կորոնավիրուսի, կա լուրջ վտանգ, որ կորոնավիրուսը կարող է դառնալ օրինակ սեզոնային։ Իսկ պատվաստման process-ը անպայման կձգձգվի, որովհետև պատվաստանյութը քիչ է, տեսեք դուք էլ մի առիթով տեսա, որ դուք հարցազրույցում վկայակոչում եք Իսրայելի օրինակը, որտեղ արդեն պատվաստվել է բնակչության 54%-ը, այդ թվում։ Բայց ինչի շնորհիվ, գիտեք։ Ասեք։ Որովհետև Իսրայելի պետությունը, կառավարությունը իրենց Pfizer-ից ավելի թանկ գնով քան շուկայական գինն է, գնեց պատվաստանյութ։ Այսինքն ինքը վճարեց ավելի թանկ Pfizer-ին, քան Pfizer-ը վաճառում է շուկայում, եւ դրա դիմաց նաեւ որոշակի այսպես տվյալների առաջին օգտագործման հնարավորություն տվեց։ Հիմա հարց ինչպես է Հայաստանը համեմատում Իսրայելի կամ լավ ասեմ մի օրինակ, ուրիշ օրինակ ասեմ, թեկուզ Մեծ Բրիտանիայի հետ, երբ որ այն երկրները, որոնք կարելի է տնտեսության եւ հնարավորությունների առումով մեզ հետ համեմատել, վակցինացիայի պատվաստման պատկերը մոտավորապես նույնն է։ Տեսեք, առողջապահության նախարարության պատասխանատուները կարող են հայտարարությամբ հանդես գալ եւ օրինակի համար ասել, որքան կարենա, եթե մենք պատվաստենք մեր երկրի բնակչության գոնե 70 կամ 80%-ին, որքան է արժեքը։ Նայած որ նյութով։ Հարցի արժեքը որքան է տարբեր պատվաստանյութերի դեպքում, օրինակ Sputnik V-ով, չգիտեմ, AstraZeneca-ով, Pfizer-ով, Moderna-ով եւ այլն։ Ես եւ դուք դա չգիտենք։ Ես մոտավոր հաշվարկներ ունեմ արած, որովհետև գիտեմ շուկայական արժեքները։ Օրինակ նույն Sputnik V-ի նախարարը հայտարարել է մի $19։ 2 դոզան։ Այո։ Այո, այսինքն $20, դա նշանակում է, եթե մենք ուզում ենք պատվաստել 2 միլիոն բնակչի, ընդամենը պետք է ծախսենք դրա համար $40 միլիոն։ Ես վստահ եմ, որ նույնիսկ այսպիսի ծանր իրավիճակում մենք ունենք ռեզերվներ,
40 միլիոն դոլար ծախսելու համար։ Դե ես կարծում եմ կառավարությունը գիտի ունի թե չունի ռեզերվները։ Բայց պատվաստումները, որ հիմա այս պահին արվում են, ակնհայտ է, որ ունակ չեն որևէ ձևով իմունշեր ձևավորել, չէ, որովհետև այն խմբականակը, որը արվում է, եւ այն խմբականակը, որը պատրաստվում են անել օրինակ COVAX-ի միջոցով, դա խոսքը գնում է ընդհանրապես երկրի բնակչության մոտ 10 կամ 15%-ի մասին, լավ, թող 20% լավագույն սցենարում, իսկ դա իմ ասած 70 կամ 80%-ը չէ։ Եվ հետեւաբար, հա, 20% պատվաստելով եւ մի կողմ, եթե մենք կանգնենք դադարենք այլևս պատվաստել, դրանով մենք որևէ դրական նույնիսկ դինամիկա չենք ունենալու Հայաստանում։ Որոշ ժամանակ հետո, թվերը նվազելուց հետո, մենք կսկսենք նորից կտրուկ վերելք ունենալ եւ նորից լրագրողները, ձեր գործընկերները կսկսեն հարցումներ անել, թե ինչն է պատճառը, սա նոր ալիք է։ Չէ, ես ավելի շատ հիմա կառաջարկեի ուրիշ բանի մասին խոսել, որովհետև շատ են քննարկումները, թե ընտրված պատվաստանյութերը որքանով են արդյունավետ, տեսեք, ըստ էության մենք հիմա փոքր խմբականակներով ունենք երկուսը, Sputnik V-ն, որը 93% արդյունավետություն ունի, եւ AstraZeneca-ն 76, չգիտեմ, ավելի լավ պատվաստանյութեր կամ բան այս ընտրությունը որքանով է։ Pfizer-ը եւ Moderna-ն կարծեմ Sputnik V-ից 1-2%-ով են ավելի արդյունավետ, այնտեղ խոսքը 94-95%-ի մասին է, բայց ընդհանուր առմամբ 90%-ից բարձր են, ինչը նշանակում է բավականին բարձր արդյունավետություն են եւ իհարկե նույնիսկ արդյունավետության տեսակետից շատ ավելի շահեկան են, քան թե AstraZeneca-ն, եւ այստեղ շատ կարեւոր մի բան կա, ես ցավում եմ, որ հստակ մեր հանրության հետ այդ խոսակցությունը չի արվում պատկան մարմինների կողմից, թե ինչու՞մն է խնդիրը AstraZeneca-ի։ AstraZeneca-ի խնդիրն այն չէ, որ ինքը վատ պատվաստանյութ է։ Հիմա AstraZeneca-ի հետ ինչը այնպես չէ։ Մի կողմ թողնենք, հա, բժշկական բացատրությունները, որ մոտավորապես որոշակի տարիքային խմբերի մոտ այն տրոմբեր է առաջացնում, այդ մասին չի խոսքը։ Կան շատ ավելի պարզ, գուցե համարյա կենցաղային բացատրություններ, որ այն ավելի էժան է, եւ այդ պատճառով ավելի թանկ պատվաստանյութեր արտադրողները մի տեսակ հակակարողություն են ստեղծել դրա դեմ։ Սա մեկը, երկրորդը ընդհանրապես ասում եմ, որ պատվաստանյութերի պատերազմ է կարծես սկսել եւ առանձին երկրներ ամեն կերպ փորձում են առաջ մղել իրենց պատվաստանյութերը, տեսնում ենք հատկապես օրինակ ռուսական պատվաստանյութի շուրջ այլ պետություններ ինչպես են։ Չգիտեմ, այս բացատրություններից որ մեկն է ձեզ հիմնավոր թվում։ Գիտեք, բոլորն էլ կարող են շատ հիմնավոր լինել եւ բոլորն էլ միևնույն ժամանակ կարող են ունենալ որոշակի, այսպես աստիճանի հիմնավորումների pašար։ Առաջին հերթին այն, որ պատվաստանյութը դա զենք է այն առումով, որ աստեցության լծակ է երկրների ձեռքին այսօր։ Դա շատ բնական է, որովհետեւ եթե դու ընդամենը մի քանի երկիր է, որ կարողանում է արտադրել, նա կարող է նաև իր այդ շատ պահանջված արտադրանքը օգտագործել նաև քաղաքական նպատակներով։ Ռուսաստանի պարագայում օրինակի համար ես շատ բարձ հասկանում եմ, որ Ռուսաստանը իր դրական իմիջը ստեղծելու խնդիր ունի ամբողջ աշխարհում եւ նաև դա վակցինան պատվաստանյութը օգտագործում է ցույց տալու համար, որ ինքը նաև տեխնոլոգիապես զարգացած երկիր է։ Որովհետեւ ընդհանրապես մի քանի երկիր է, որ ունի այն տեխնոլոգիաները, որի միջոցով ստեղծել են պատվաստանյութ, այդ թվում է Ռուսաստանը։ Կարող են արդյոք վակցինա արտադրող ընկերությունները իրար միջև մրցակցել։ Հնարավոր է։ Այսինքն որևէ մեկը եթե գա ձեր առջև եւ ասի բացառում եմ այդպիսի բան չի կարող այդպես լինել, դա ուղղակի այդպես պնդում է, հա։ Շատ հնարավոր է, որովհետեւ պատվաստանյութ արտադրող ընկերությունները դրանք շահույթ հետապնդող ընկերություններ են եւ բնական է, որ ամեն մեկը փորձում է իր թխվածքի ամենամեծ կտորը իրեն վերցնել։ AstraZeneca-ի պարագայում, տեսեք, AstraZeneca-ն ընկավ իր իսկ այն որ ասում են փորած փոսը, հա, իրենք ամիսներ շարունակ մեղադրում էին ռուսներին Sputnik V-ին, իրենցից տեխնոլոգիան գողանալու համար, չնայած որևէ տեխնոլոգիայի գողանալու մասին այնտեղ խնդիր չկար, այն տեխնոլոգիան, որ եւ ռուսները եւ AstraZeneca-ն են օգտագործել, մարդկությանը հայտնի է վերջին 30 տարվա մեջ, այսինքն դա ինչ որ պատենտավորված տեխնոլոգիա չի։ Բայց AstraZeneca-ն արդյունքում արդյունավետության հետ կապված խնդիր ունեցավ՝ ի տարբերություն Sputnik V-ի, եւ մի քանի շաբաթ առաջ Oxford AstraZeneca-ի այդ կոնսորցիումը, որը ստեղծում է այս պատվաստանյութը, իրենք պաշտոնապես դիմել էին Sputnik V-ի ստեղծողներին համատեղ համագործակցության համար։ Հիմա գիտեք ինչ,
AstraZeneca-ն առաջիններից մեկն էր, եթե ոչ առաջինը, որ գրանցեց պատվաստանյութը։ Հնարավոր է, որ այդ շտապողականությունը բերեց նրան, որ ունեցան սխալներ, բայց ամեն դեպքում պետք է հստակ իմանալ, որ AstraZeneca-ն կլինիկական փորձարկումները անցել է որոշակի տարիքային խմբերի համար։ Եվ այսօր տարբեր երկրներում այն օգտագործվում է այն տարիքային խմբերի համար, որոնք կլինիկական փորձարկումների մեջ չեն եղել։ Եվ շատ հավանական է, որ այդ տարիքային խմբերում ի հայտ կան խնդիրներ, որոնք կլինիկական փորձարկումների ժամանակ հնարավոր չէր տեսնել, որովհետև լրիվ այլ տարիքային խմբերի համար էր դա նախատեսված։ Շատ լավ, զրույցի այս հատվածում առաջարկում եմ անդրադառնալ մեր մոտ հիմա առկա վիճակին իմաստով։ Տեսեք, մենք Հայաստանում կարանտին հայտարարվեց, լոկդաուն հայտարարվեց այն պայմաններում, երբ որ ընդամենը ինչքան 100 վարակվածներ կային, իսկ հիմա օրը, ինչպես արդեն քանի անգամ ասացի, 1000-ից ավել վարակված է, բայց բուռն էլի տնտեսական գործունեությունը շարունակվում է, քաղաքական ուժերը շարունակում են հավաքներ անել, ամբողջ թափով նախապատրաստվում են նախընտրական քարոզարշավին, իմանալով հանդերձ, որ մարդկային կուտակումները ավելացնելու են վարակի փոխանցման ռիսկը, այս ընթացքում հնչում են հայտարարություններ, որ իբր պետք է թեժչական ստուգումները բանանել, բայց իրականում դուք տեսնում եք, որ ուժեղացված հսկողություն է արվում։ Իմ առօրյայի մեջ ես դա չեմ տեսնում, չեմ բացառում, որ ինչ որտեղ էլ միգուցե կա, բայց իմ առօրյան քանի որ շատ կենցաղային է, ես գնում եմ խանութ, ես գնում եմ բանկ, ես փողոցով եմ քայլում, ես այդ ուժեղացված հսկողությունը այն վայրերում, որտեղ կարող է լինել մարդկային մեծ կուտակումներ, իսկ վիրուսի տարածման թիվ 1 նախապայմանը դա մեծ կուտակումներն են, երբ որ մարդիկ իրար միջև այս հեռավորությունը չեն պահպանում, եւ դա ամենաիդեալական միջավայրն է վիրուսի տարածման համար։ Այդպիսի վայրերում ես նմանատիպ հսկողություն չեմ տեսել։ Չէ, բոլորս տեսել ենք, որ ձևական կողմը պահպանվում է, յուրաքանչյուր, ասենք խանութ, հա, ցանկացած վայրում անպայման այդ դրված են այդ հակա միջոցները, ախտահանիչ միջոցները, բայց ով է դա օգնում, այդ ջերմաչափեր իրականում արդյոք ճիշտ են անում։ Իրոք ստուգել այդ ախտահանող միջոցներից, քանիս իրոք ախտահանող միջոցներ են։ Չգիտեմ, հենց դա էի ուզում հարցնել, թե ձեր կարծիքով արդյոք Հայաստանում այժմ իրականացվում է հակահամաճարակային իրական միջոցառում։ Օրինակ, չգիտեմ, սկզբում հիշում ենք, չէ՞, շենքերի մուտքերն էին որոշ տեղերում իբր ախտահանվում։ Հիմա ընդհանրապես նման բաներ արվում է, թե չէ, որ կչեզոքացներ վտանգը։ Պետք է արվեր եւ ստաբիլ անընդհատ պետք է արվեր, հա։ Մենք տեսնում ենք, ես բազմաթիվ անգամ այդ մասին ասել եմ, որովհետեւ նոր բան չեմ ասելու, որ ի սկզբանե համավարակից Հայաստանում պայքարը համավարակի դեմ, դա այսպես մատների արանքով տարվող գործողություն էր։ Նույնիսկ ամենայն խիստ պահին, որ մեր մոտ, այսպես ասենք, լոկդաուն էր, հա, փակվել էր ամեն ինչ, մարդիկ գործի չէին գնում, հանրային տրանսպորտը չէր աշխատում, նույնիսկ այդ պարագայում անհրաժեշտ բոլոր գործիքակազմը չէր օգտագործվում համավարակի դեմ պայքարելու համար։ Դա է պատճառը իմ համոզմամբ, որ մենք հենց ամենասկզբից, արդեն մարտ, ապրիլ, մայիս ամիսներից ունեցանք այսպիսի խայտառակ տխուր վիճակագրություն եւ շարունակվելու ենք ունենալ, որովհետեւ արդեն եթե առաջ կար այսպես կիսապայքար վիրուսի դեմ, հիմա դա էլ չկա։ Հենց դա եմ ասում, առաջ գոնե ինչ որ սահմանափակում էին, օրինակ, չգիտեմ, ներողություն, բայց հոգեհանգիստները, հարսանիքները, հիմա կարծես ոչ մի նման բան չի արվում ու ինչ է ենթադրվում, էլի, սա ուր է հասնելու երկիրը։ Ես ենթադրում եմ, որ դրա պատճառը այն է, որ ցանկացած լուրջ սահմանափակում իշխանությունները համարում են, որ դա կբերի սոցիալական հերթական դժգոհության, իսկ դեմը դուք ասեցիք ընտրություններ են։ Այո, այո։ Եվ սա էլ են պայմաններում, որ կարծես թե հնչում են ահազանգեր են մասին, որ առողջապահական համակարգը արդեն իսկ գերլարված է աշխատում, բժիշկները բողոքում են, որ ասում է օրինակ նորք ինֆեկցիոնի տնօրենի պաշտոնակատարը ասել էր, որ մարդիկ արձակուրդ են խնդրում, բայց ի վիճակի չեն արձակուրդ տրամադրել աշխատակիցներին, համաճարակի սկզբից աշխատակիցները գերծանրաբեռնված են ասում, մահճակալային ֆոնն է գրեթե սպառված, հերթում օրերով սպասող վարակակիրներ կան, որոնց թիվը փոխվում է էլի։ Ուզում եմ հասկանալ, թե սա ինչ վտանգներով է հղի երկրի եւ մասնավորապես հենց առաջին հերթին հենց առողջապահական համակարգի կոլապսով է հղի,
կոլապսը դա միայն չի նշանակում, որ ուղղակի կորոնավիրուսով հիվանդ մարդիկ չեն կարողանա համապատասխան հիվանդանոցում բուժ օգնություն ստանալ։ Դա նշանակում է, որ նույնիսկ մնացած մարդիկ տարբեր հիվանդություններով, տարբեր խնդիրներով չեն կարողանա նորմալ առողջապահական օգնություն ստանալ, որովհետև եթե հիվանդանոցի, այսպես ասենք, բուժ անձնակազմի զգալի մասը նետված է տվյալ հիվանդության դեմ պայքարի համար, մյուս հիվանդությունների եւ մյուս հիվանդների հաշվին է դա տեղ ունենում։ 1 տարի առաջ էինք մենք խոսում այդ կոլապսի մասին, ես կարծում եմ պատկան մարմիններն էլ են դա գիտակցում եւ որոշ դեպքերում խոսում, ինչ գործուն քայլեր են արվել, որոշ հիվանդանոցներ վերապրոֆիլավորվեցին, դրա միջոցով մահճակալային ֆոնդը փորձեցին մեծացնել, բայց նույնիսկ դա բավական չի, որովհետեւ ամբողջ վերջին 30 տարվա ընթացքում մենք տեսնում ենք, որ մահճակալային ֆոնդը գնալով նվազում է եւ եթե Երևանում քիչ թե շատ դեռևս տանելի վիճակ է մահճակալային ֆոնդի հետ կապված, ապա մարզերում շատ ավելի խայտարակ վիճակ է եւ դա է պատճառը, որ մարզից կարող են 100 կիլոմետր հեռավորությունից հիվանդի բերել Երևան, որտեվ ինչու են բերում, ոչ թե նրա համար, որ ցանկանում են Երևանը տեսնել, այլ որտեվ չկա տարական պայմաններ այնտեղ բուժելու համար մեր քաղաքացուն։ Վերջին հարցը, կարող ենք հույս ունենալ, որ այս երրորդ ալիքը վերջինն է եւ սրանով արդեն թե դեռ այդ մասին կանխատեսումները օբյեկտիվ ցուցանիշներ։ Գիտեք ինչ, կանխատեսում անելը շատ են, որ ասում են անշնորհակալ գործ է։ Գիտեմ, որ մարդիկ կան նույնիսկ մաթեմատիկական վիճակագրական գործիքներ են օգտագործում ալիքներ կանխատեսելու համար եւ այլն։ Քանի մենք չունենք գլոբալ պատվաստված երկրագնդի վրա բնակչություն, այսինքն գոնե 80-90%, լինելու են անընդհատ այսպես վերելքներ եւ անկումներ թվականակի եւ իմ լուրջ մտավախությունը կա, որ վիրուսը կարող է դառնալ լուրջ սեզոնային։ Այսինքն մենք գիտենք, որ 3-4 կորոնավիրուսի տեսակներ կան, որոնք սեզոնային են, բայց պատկերացեք, եթե սա իր այսպիսի մահացության աստիճանով դառնա սեզոնային, իսկ դա շատ հավանական է։ Շնորհակալ եմ մեր հրավերը ընդունելու համար։ Հիշեցնենք, որ երկրի հարցի տաղավարում հյուրընկալել էինք վիրուսաբան, կենսաբանական գիտությունների թեկնածու, Գիտությունների ազգային ակադեմիայի մոլեկուլային կենսաբանության ինստիտուտի ավագ գիտաշխատող Հովակիմ Զաքարյանին, զրույցը վարեց Աննա Իսրայելյանը։